Երևանում եւ Հայաստանի այլ բնակավայրերում բազմաբնակարան շենքերի մեծ մասը կառուցվել է խորհրդային տարիներին։ Շինարարության ժամանակ էներգաարդյունավետությունը առաջնային խնդիր չի եղել։ ՄԱԿ-ի զարգացման ծրագիրը UNDP-ն Հայաստանում արդեն 6-րդ տարին է, ինչ իրականացնում է շենքերի էներգետիկ արդյունավետության բարձրացում ծրագիրը։ Դրա նպատակն է բնակելի շենքերի էներգաարդյունավետության բարձրացումը, ինչը կնպաստի էլեկտրական եւ ջերմային էներգիայի սպառման կրճատմանը, զուգահեռաբար նվազեցնելով ջերմոցային գազերի արտանետումը մթնոլորտ։ Երևանի Ավան թաղամասում գտնվող այս շենքը ջերմամեկուսացված շենքերից է։ Եթե այս շենքի մասին խոսենք, որը որ առաջինն է եւ հələ որ միակն է Հայաստանում, որը ամբողջական ջերմամեկուսացում է արվել, 451 սերիայի շենքերից է։ Էներգաարդյունավետությունը դա առանց խաթարելու հարմարավետության մակարդակը ավելի պակաս էներգիա սպառելն է, այսինքն լույսը չեք անջատում, բայց փոխում եք ձեր լուսավորության սարքը կամ լամպը ավելի ժամանակակից էներգաարդյունավետ լամպը, օրինակ լուսադիոդային լամպով։ Դուք ունենում եք արդյունքում նույն լուսավորվածության մակարդակը, սակայն սպառում եք 8-10 անգամ ավելի պակաս էներգիա։ Նույնը շենքերի մասով, այսինքն շենքը ջերմամեկուսացնում եք, ոչ թե ջերմաստիճանն եք տանը իջացնում եւ մրցում եք խնայելով էներգիա, այլ ձեր նույն պլյուս 20 ջերմաստիճանը պահելով ծախսում եք, նու կոնկրետ այս շենքի դեպքում 58-60% ավելի պակաս էներգիա է ծախսում։ Այս շենքի ջերմաարդիականացման շնորհիվ ջերուցման եւ օդափոխման համար ջերմային էներգիայի ծախսը նվազել է մոտ 60%-ով։ Արդյունքում հնարավոր է եղել շենքում ապահովել մաչելի ջերուցում ամսական 287 դրամ խորանարդ մետրի հաշվով։ Շենքի մակարդակով տարեկան տնտեսումը կազմում է շուրջ 6 միլիոն դրամ։ Ըստ չափումների, բնակարանների 77%-ի մոտ ապահովել է 19-ից 21 աստիճան տաքություն։ Գրեթե 50%-ով քիչ ենք վճարում ջերմամեկուսացումից հետո, այո։ Իսկ եթե չի խոնավանում, միայն ջերուցումը չի, նաև պատերը չեն խոնավանում, խոնավություն չկա այս եղանակին, որը շատ բնորոշ էր անցած տարիներին։ Այս եղանակներին նման ջերմության պայմաններում վճարել ենք մոտ առավելապես 50,000 միայն գազի դիմաց, հիմա մենք այս ամիս վճարել ենք մոտավորապես 18-19,000։ Հիմա այս պահին գազի ջերմությունը կարծեմ 35-ի վրա է։ Շատ թաթր միացնում ենք ու դրանով բավարարում ենք։ Ջերմացույց կամ ինֆրակարմիր տեսախցիկով հնարավոր է տեսնել տվյալ պահին շենքի ջերմային կորուստները կամ դրանց բացակայությունը։ Պատկերում մուգ կապույտ գույնը շենքի կոնստրուկցիայի բարձր ջերմային պաշտպանության նշան է։ Շենքերի ջերմամեկուսացումը կարող է նաև բարձրացնել շենքի սեյսմակայունությունը։ Եթե մեր ավանդական երկու տակ քարից կամ բետոնի բլոկներից անցնենք ավելի թեթև կոնստրուկցիաների, շենքի բեռնը նվազում, հետևաբար նվազում են նաև սեյսմիկ ուժերը։ Այսինքն շենքն է թեթևանում, ավելի պարզ ասած, ինչքան շենքը թեթև, այնքան ավելի սեյսմակայունությունը բարձր։ Շենքի էներգետիկ անձնագիրը կազմվում է շենքի էներգետիկ աուդիտի արդյունքների հիման վրա, փաստաթուղթ է, որի հիման վրա արդյունքում կարող է տրվել շենքի էներգաարդյունավետության սերտիֆիկատ։ Նորմալ են համարվում C, C- և C+ դասերը կոնկրետ այս շենքի համար։ Սկզբունքորեն E և D դասի շենքեր պարզապես չի կարելի կառուցել, ասենք մի շարք երկրներում, հեռու չգնանք Ռուսաստանում, արգելված է պարզապես S դասի շենքեր կառուցել։ Ստեղ պարտադիր է վերակառուցել կամ շենքը ենթարկել թերմոմոդեռնիզացիայի։ C դասը պլյուս մինուս սա 5%-ի շեղում է C դասի պարագայում համարվում է նորմալ, այս շենքը հնարավոր է եղել հասնել C- դասի։ Էներգախնայողության ներուժը Հայաստանի պանելային շենքերում կազմում է տարեկան մոտ 1 միլիարդ 260 միլիոն կիլովատ-ժամ։ Սա ատոմակայանի տարեկան արտադրած էլեկտրաէներգիայի մոտ կեսն է։ Էներգաարդյունավետության բարձրացման շնորհիվ ածխաթթու գազի CO2-ի արտանետումը կարող է կրճատվել ու կազմել տարեկան 250 000 տոննա CO2, իսկ դրամական խնայողությունը տարեկան մոտ 26 միլիարդ ՀՀ դրամ։ Մեր մոտ շենք կառուցողը, կառուցապատողը ինքը շահագրգռված է հնարավորինս էժան կառուցի։ Այսինքն պահանջները խիստ չեն բավականին, այդքան լավ չի մեխանիզմները դրան հետևելու, հա։ Հիմա օրինակի համար մի հետաքրքիր նյութ ենք պատրաստել կառուցապատողների հայկական ասոցիացիայի հետ, որը կոչվում է շենքերի կամավոր ռեյտինգավորման համակարգ, որի մեջ մտածեն նաև կանաչ ստանդարտները եւ էներգաարդյունավետությունը։ Ջերմամեկուսացված նորակառույց շենքեր կան նաև Cascade Hills թաղամասում, այստեղ էներգախնայողությունը գնահատվում է 30-ից 40%։ Որը մեկ բան, որ մեզի նորություն է մեր շինարարության հետ կապված, մենք ամենաշատ այդիկա գազ կնանք, ընդունենք եւ գուզենք իրականացնել, որ
pozitiv artımlar artan desen kasımken enerji savingi imaso şad lav artık tavav miras rats korze. Miki stange asın yes kazım gör das dogos chancenir. Pais abakayın artıkları şad pozitif en. Ama amar miski televiz televiz dasın kiçisi galeri kısan dogosi hastin. Zahse pais zamanagin tatkin temel pastarı sevov haşve ինք շահավոր գել է, կորզածողը շահավոր գել է։ 5 սանտիմ թուրսի ֆելզիտին և բլոքին միջև այդ բարավությունը վերցնենք։ Ստեղ տեսնում եք շենքի տեսակարար ցուցանիշը, այսինքն 47 կիլովատ ժամ էներգիա 1 մետր քառակուսի տարեկան։ Ավանի շենքը օրինակ ջերմամեկուսացնելուց առաջ իր բազային վիճակով ծախսում է շուրջ 180։ Հայաստանը մեծապես կախված է ներկրվող էներգակիրներից։ Եթե ջերմամեկուսացման այս ծրագրերը լայնորեն կիրառվեն, հնարավոր կլինի նվազեցնել թե կախումը էներգակիրներից, թե մթնոլորտի աղտոտումը, և ամենաեականը մարդիկ ավելի քիչ կվճարեն էներգիայի սպառման համար։